Он се сарни во стајна горцун Ај не львочте церков, ај львот керов Вон се арче кнун ир ворчун Охт цемер, воч ми ван чутелов Ор на диринч весе шарун Ава сарух их по горк каре Тесте с ове анцайр ерген кун Куна ворц я цар лекарел Որքան շատ են հարցերը, ով կտա պատասխաններ, Որքան շատ լինել հարցերը, միշտ են կան պատասխաններ։ Ոչխարին որտեղից այդքան դուրդ, դեպի ուր է արմակ նուրատ վազում, Եվ ինչու է գիշերը միշտ մութ, ու քանի հատիպ կա ողկույզում։ Որքան բուշ ունի մեջքին ոզնին, ոնց է, որ ինքն իրեն նա չի ծակում, ոնց ընկավ ոդի սևսը կղզին, ուրս կա ցիկլոպ վեր բնակվում, որքան շատ են հարցերը, ով կտա պատասխաններ, որքան շատ լինեն հարցերը, միշտ էլ կան պատասխաններ, որ կյանքում իմանանք մենք շատ բան, պիտի միշտ կարդանք ու սովորենք, որ կրթված ու գիտուն մեծանանք, ու մարդկանց օգտակար լինենք, որ կրթված ու գիտուն մեծանանք, մեր երկրին օգտակար լինենք։